Ողջույն։ Մի քանի հուշում նոր թիվի հարթակից հեշտորեն օգտվելու համար։ Կախված ձեր թիվի սարքից, ինտերֆեյսը կարող է ունենալ հետևյալ տեսքը։ Մենյուի ենթաբաժիններն են. TV, հեռուստաալիքների և հաղորդումների ցանկը, TV ալիքների ցանկը և հաղորդումները դիտելու համար։ Որոնում, որի օգնությամբ կարող եք փնտրել ձեր սիրելի հաղորդումներն ու ֆիլմերը։ Ֆիլմեր, սերիալներ, ֆիլմադարանը տեսնելու և ֆիլմերը դիտելու համար։ Իմ էջը, որտեղ կարող եք տեսնել ձեր կողմից դիտված բոլոր ֆիլմերն ու դիտումների պատմությունը, ինչպես նաև ձեր նախընտրած հեռուստաալիքների և ֆիլմերի ցանկը։ Կարգավորումներ։ Այս ենթամենյուում կարող եք ստեղծել նոր հաշիվներ, պրոֆիլներ, կարգավորել ու ավելացնել ծնողական վերահսկողությունը, տեսնել ձեր բաժանորդագրություններն ու տեսակավորել ալիքները։ Հեռուստատեսային բաժնի նավիգացիան գործում է հետևյալ կերպ։ Հաղորդումների ցանկ բաժին մուտք գործելու համար հիմնական մենյուում սեղմեք TV կամ վահանակի վրա TV կամ EPG կոճակը։ Քեչափն ավելի հարմար է դարձել։ Հաղորդումների ցանկն ունի 3 սյունյակ՝ ալիքների ցանկ, եթերացանկ և հաղորդման մանրամասներ։ Ալիքները թերթելու, անցած կամ ապագա հաղորդումները տեսնելու համար օգտվեք վահանակի շրջանաձև կոճակից։ Ալիքների ժանրային դասակարգումը տեսնելու համար սեղմեք շրջանաձև կոճակի ձախ սլաքը։ Սիրված հեռուստաալիքն ընտրելն ավելի հեշտ է դարձել։ Հեռուստաալիքներից բացի, հարթակը ներառում է նաև ֆիլմերի հարուստ տեսադարան։ Ամսական բաժանորդագրության դեպքում կարող եք ունենալ անսահմանափակ հասանելիություն ողջ տեսադարանին։ Հաճելի դիտում։